Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ տաղավարում զորացրված ժամկետային զինծառայող Լեոնարդ Պողոսյանն է, բարև ձեզ։ Առիթը, որ հավաքվել ենք բավական հատկանշական եւ ուշագրավ է, Հայաստանի անկախությունը 30 տարեկան է։ Այս տարիների ընթացքում վստահ եմ կփաստեք, որ դպրոցից սկսած նաեւ որոշակի առումով համալսանում այդ բառակապակցությունը այնքան պաթոսով համեմված է եղել, որ երբ փորձում ենք ավելի այսպես ռեալ գնահատական տալ ազատվել այդ պաթոսից, որոշակի դժվարություններ ամեն դեպքում առաջանում են։ Որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչ դուք անկախություն ինչպես եք ընկալում։ Նախ շնորհակալ եմ ձեր հյուրը լինելու արդիվ։ Անկախությունը բոլորիս համար պիտի լինի գերագույն արժեք։ Ես իմ դաստիարակությունը, իմ մտածելակերպը անկախություն ասվածի հանդեպ այլ է, ես այդ պատկերացումներ եմ կազմում, երբ ասում եմ անկախություն։ Անկախությունը յուրաքանչյուրիս համար գերագույն արժեք է, անկախությունը մեր նախկինների, մեր հերոս տղաների արյամբ վաստակած հասկացողություն է, որը պետք է սրբության սրբոցի պես պահել։ Այդ անկախությունից այսօր ինչ է մնացել։ Այսօր մենք անկախությունից ունենք վաստակած պետություն, անկախության շնորհիվ, որ այսօր մենք ունենք պետություն, պետականություն, մենք պետք է սրբության պես պահենք մեր անկախությունը, քանզի անկախությունը հիմքն է մեր պետության։ Առանց անկախության չէր լինի պետություն, չէինք լինի անկախ։ Բազում տանջանքների միջով, չարչարանքների միջով անցնելով ձեռք ենք բերել անկախություն, որը պատվով պետք է պահենք, քանի որ մի բան, որը ձեռք է բերվել արյան գնով, որի մեջ կա սրբություն, ապա կարիք չկա մանրամասնել անկախության ասվածը, դա վեհ գերագույն արժեք է ինձ համար եւ մեր ժողովրդի։ Դուք գիտեք, որ պատերազմից հետո ակտիվացել են այն խոսակցությունները, քննարկումները, որ Հայաստանը որոշակի առումով այդ հատվածում իր բնագծերը զիջել է, անկախության, ինքնիշխանության եւ այլն։ Համաձայն եք, որպես նաեւ այդ գործընթացներին մասնակցած անձ։ Բնականաբար համաձայն չեմ այդ խոսակցությանը, քանզի անկախությունը երբեք չի կարող զիջել իր տեղը, անկախությունը երբեք չի կարող ընկնել, այո, ցավոք սրտի 2020 թվականի սեպտեմբերի 27-ին թուրք-ադրբեջանական սանձազերծված պատերազմի դեմս Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության դառը եւ հուժկու հարված հասցրեց բոլորիս, շատ մայրեր ստեվազգեզ դարձան, ունեցանք փառքով ընկածներ, սակայն այդ ամենը, ինչու այդ ամենը եղավ, այդ ամենը եղավ հենց անկախության համար, որ այսօր մենք ունենք այդ անկախությունը եւ պետք է փառքով պատվով պահել այդ անկախությունը, քանզի այն կերտվել է հերոս տղաների արյամբ։ Ես այդպես եմ գիտակցում եւ սխալ եմ ընդունում եւ սխալ եմ համարում այն կարծիքները, որոնք հնչում են անկախության վերաբերյալ, որ իբրև մենք չունենք անկախություն, արդեն այն ձև ինչպես եղել է եւ կորցրել ենք մեր անկախության մի մասը։ Դա այդպես չէ, չպետք է մտածենք այդպես, այլ հակառակը պետք է մտածենք այն տեսլականը, պետք է կազմենք հզորանալու, առաջ ընթանալու միահամուռ եւ համերաշխության մթնոլորտով ճիշտ դաստիարակելու սերունդներին եւ այլն, այդպես պետք է մենք կազմենք մեր ապագայի տեսլականը եւ անկախություն ասվածը այդ կերպ հիմնավորենք։ Այսինքն նման խոսակցությունները զուտ քաղաքական ենթատեքստ ունեն։ Բնականաբար քաղաքական ենթատեքստ ունեն եւ ընդհանրապես անկախությունից խոսում են անկախությունը որպես գործիք օգտագործելու համար։ Ես այդպես եմ եզրակացնում։ Եթե վատաբանում են անկախությունը, եթե իշխանությունը, պետականությունը, եթե մեր Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը պետք է վատաբանել, թերագնահատել, արժեզրկել, անկախությունը արժեզրկել, այսպես ասած, ապա դա զուտ ունի քաղաքական ենթատեքստ, որը որ չեմ համարում ճիշտ եւ հարիր։ Այս ֆոնին գիտեք, ինչպիսի ակտիվ հանրային քննարկումներ կան կապված անկախության 30-ամյակի միջոցառումների հետ, այդ քննարկումներին, բողոքի ակցիաներին նաև ներգրավված են 44-օրյա պատերազմի զոհ դարձած մեր զինծառայող եղբայրների հարազատները, ընդհանրապես ինչպես եք վերաբերվում եւ այդ ակցիաներին եւ այն հանրային դժգոհություններին, որը որ կա այսօր։ Ես ներկայությամբ կխոսեմ եւ զինվորի ոգուց եւ կխոսեմ որպես քաղաքացի, ես այսպես եմ դիտարկում, քանի որ ես եղել եմ ժամկետային զորացրած զինծառայող եմ ներկայապան, եղել եմ զինվոր եւ տեսել եմ ինչ է նշանակում հայրենիք, պետականություն, այդ ամենը պահպանել, մարդական գործողություններ, զոհեր եւ այլն, անկախությունը ինձ համար ել ավելի է դարձել գերագույն արժեք
Եվ երբ խոսքը գնում է անկախության մասին, որը չի նշանակում, որ պետք է հրավառությամբ տոնվի, խոսքը վերաբերում է սեպտեմբերի 21-ին կայանալիք անկախությանը նվիրված հերոս տղաներին նվիրված միջոցառմանը, որը որ չենք հոլովում, չենք ասում տոնակատարություն, մենք ասում ենք միջոցառում, որը որ նվիրված է հերոս տղաներին։ Կառավարությունն է ասում։ Ես ինքս եմ ասում, կառավարությունն էլ է այդպես ասում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, նաև ես եւ ընդհանրապես գիտակից մասան պետք է դա ըմբռնեմ, որ այդ ամենը նվիրվում է հերոս տղաներին, այն տղաներին, ովքեր արյուն են թափել, ինչի համար են արյուն թափել, անկախության համար, անկախությունը պահպանելու համար, եւ այսօր պատվով պետք է անկախության այդ միջոցառումը նշվի որպես հերոս տղաներին նվիրված եւ Հայաստանի Հանրապետության 30-ամյակի նվիրված անկախության որպես կայանալիք միջոցառում առանց որևէ հրավառության ճիշտ հարիր կերպով բնականաբար ես վստահ եմ որ այդպես է լինելու է Իսկ այն արգումենտները որ դեռևս չի լրացել պատերազմի 1 տարին դեռևս կան անհետ կորած զինծառայողներ եւ ամեն օր գրեթե 1-2 մարմին հայտնաբերվում է պետք է նշել թեկուզ այդ մակարդակով ընդունելի են այդ արգումենտները։ Եվս մեկ անգամ կկրկնեմ, որ անկախությունը դա մեր հերոս տղաների թափված արյան կանչն է, որը որ անկախության համար են նրանք պայքարել։ Եթե մենք չնշենք անկախությունը Հայաստանի պետականության այդ անկախությունը 30-ամյակը, եթե չնշենք հարիր կերպով, չնվիրենք անկախության այդ նշման արարողությունը ի հանձինս մեր հերոս տղաների, ընկած տղաների ապա մենք աշխարհին ազդակ կտանք, որ մենք այլևս պետականություն, այլևս որևէ պայքարելու, այսինքն մենք կանգ ենք առել։ Մենք չունենք շարունակելու, եթե չունենք նշելու։ Եթե չունենք այդ անկախության տոնը ազդակ հաղորդելու աշխարհին, որ այո, մենք անկախ ենք, մենք պետք է պահպանենք մեր անկախությունը եւ առաջ գտանք։ Ոչ թե տոնելով, այլ զարկ տալով հերոս տղաների թափված արյան կանչին։ Կարող ենք նաև վստահաբար ինչու՞ չէ պնդել, որ եթե անգամ այդ տոնակատարություն բառը ճիշտ է սխալ է կիրառել, այդ միջոցառումները չլինեն, այդ ոգեկոչման արարողությունները հաստատապես կրկին տարբեր խմբեր ի հայտ են գալու եւ ասելու են, այ տեսեք դավաճան եք, հանձնեցիք մեր անկախությունը Ես վստահ եմ, կներեք, ես վստահ եմ, եթե Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից ասվեր որոշում կայացվեր, որ Հայաստանի Հանրապետության անկախության 30-րդ տարելից միջոցառումը չի նշվելու, ապա ես վստահ եմ, որ հակառակն էր սկսելու գործունեությունը եւ տարածվող հայհոյախոսությամբ լեցուն այդ մտքերը, գաղափարները ասվելու են, որ դավաճան է կրկնակի, քանզի կառավարությունը դավաճան է, երկրի ղեկավար դավաճան է, քանզի չի տոնում հերոս տղաներին նվիրված միջոցառումը։ Ապա ինչ անել, եթե չտոնելու մասին չի խոսքը, եթե չնշել, զարկ չտալ, խոսքը դրա մասին է։ Ինչպես կարելի է մոռանալ հերոս տղաների պայքարը եւ այդ պայքարը հենց անկախության տոնին նվիրված անկախության համար է եղել, ազատության համար է եղել։ Այդ բոլորը պետք է միահամուռ կերպով նշենք եւ ցույց տանք, աշխարհին ազդակ տանք, զարկ տանք, որ մենք դեռ պայքարելու ենք, մենք հզորանալու ենք եւ ցույց ենք տալու բոլորին իրենց տեղը։ Տեսեք, պատերազմից գրեթե 1 տարի անցել, բայց մեր հանրությանը չի հաջողվում ազատվել դավաճան, հողատու այդ պիտակավորումից։ Ովքեր են թեժ պահում այդ դիսկուրսը մեր մեջ։ Չեմ ցանկանում ճիշտ ասած անվանավորել մարդկանց ինչ որ կոնկրետ անուններով խոսել, սակայն ամենավատ բանը այն է, որ եղավ պատերազմ, ունեցանք զոհեր, փառքով ընկածներ, սակայն այդ ամենից առաջ եւ հետո ես հիմա եկեք նշեմ ինչ պետք է արվեր։ Ցավոք սրտի մեր հասարակության մեջ որոշ մարդիկ ավելի շատ ատում էին վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ հեղափոխության գաղափարները, քան սիրում էին իրենց հայրենիքը։ Խոսքը հենց այնպիսի մարդկանց մասին է, որոնք ունեն հզոր, որոնք ունեն տեսադարան, այսպես իրանց կողքը կային բազում կանգնած մարդիկ։ Չէ որ այստեղ Արցախի հանրապետության, ինչու՞ չէ նաեւ Հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականությունների հարցն էր Արցախի եւ Հայաստանի։ Անձնական ավելի վեր։ Չէ որ այստեղ դրված էր հազարավոր, ինչու՞ չէ, 100 հազարավորի հասնող մարդկանց կյանքեր, կամավորականների, աշխարհազորայինների, արի ասիրտ զինվորների, աստվածաշնորհ սպաների, այդ բոլորի կյանքերը դրված էր այստեղ։ Մեր ժողովրդի կյանքը, մեր 18-ից 20 տարեկան բառը, որ անընդհատ ասվում է, այ իրենց կյանքն էր այստեղ դրված։ Չէ որ պետք է միահամուռ կերպով դրսևորվեր։ Եթե կային հարցեր, կային պրետենզիաներ,
կային ինչ-որ խոսակցություններ, որ պետք է լինեին, ապա այսպես պետք է լիներ։ Երկրի նախկին ղեկավարները, նախագահ, վարչապետ եւ այլք պետք է ներկայիս կառավարության, հանձինս Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ միասին, այսպես ասած, ուսուսի տային, գլուխ գլխի տային, համախմբվեն, մի որոշում կայացնեին հստակ, ինչ օգնեին, կանգնեն կողքը եւ գնային առաջ, հաղթանակ այդ ժամանակ կհաղթեինք։ Եթե չլինեին մեր մեջ այնպիսիներ, որ արդեն իսկ տրամադրվել էին, ես էլ եմ եղել զինծառայող, ես էլ զգացել եմ այն տրամադրողականությունը, որ կարծես ինչ որ մի որոշ հատվածի կողմից արդեն պարտության տրամադրվածություն լինի։ Դուք նկատի ունեք բանակի ներսում։ Բանակի ներսում որոշ չափով ես նկատի ունեմ ոչ հանրության թիկունքում, այո, որ արդեն որոշ թեկուզ հզոր մարդիկ արդեն մտածում են, որ պիտի պարտվենք։ Այ եթե նրանք միանային եւ մի գաղափարշուշ պայքարեինք, կլիներ հակառակ արդյունքը։ Սակայն Դուք երևի թե նկատի ունեք այն խոսակցությունները նաև, որ այդ օրերին առաջնագծից գալիս էին, որ մարդիկ էին ինչ-որ խմբերով։ Ինչպես կարելի էր Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից ստորագրված փաստաթուղթը նոյեմբերի 9-ի դրությամբ, ինչպես կարելի էր այդ գիշեր մեր բոլորի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու թափված քրտինքով վաստակած կառուցած շենքը, արժեհամակարգ այդ շենքի, ազգային ժողով, Հայաստանի Հանրապետության կառավարության շենք, ջարդել, փշրել, մտնել ապականել այդ շենքը, գողություն կատարել վարչապետի կեցավայրից, ինչպես կարելի է նման բան անել։ Այսինքն մենք պարտվել ենք, մենք ունեցել ենք պարտություն եւ կարծիք է ստեղծում, որ ոչ թե կարծիք է ստեղծում, եւ հենց այդպես էլ կա, որ մենք կարծես պայքարեինք, մենք չէ, որոշ մարդիկ կարծես պայքարեին, որ ել ավելի այդ պարտությունը խորացնեն եւ թշնամի ծիծաղեցնեին։ Այ դա էր խայտարակությունը, այդ տեղից սկսեց եւ դրանից առաջ որ մարդիկ չէին ցանկանում միահամուռ կերպով, բաժանվում էին սևերի եւ սպիտակների։ Պատերազմի ժամանակ չի կարելի լինել այսպես, պետք է միահամուռ լինեինք, որ յուրաքանչյուր սեգմենտ գործեր իրեն համապատասխան, յուրաքանչյուրը հասկանար իր անելիքը, այլ ոչ թե սայլը տեղից չէ շարժվի երբեք, ամեն մեկը եթե մի կողմ ձգեր եւ այդպես էլ եղավ։ Եվ հիմա մեղավորներ ենք ինչ փնտրում կարծես թե, որ հակառակ գործողությունը պետք է իրականացնենք, պետք է մեղավոր չպտրենք, պետք է փորձենք հզորանալ։ Քանզի ամենից շատ մենք ունենք դրա կարիքը, քանզի այս անկախությունը, որը որ պետք է նշվի, որը որ պետք է փառքով պահպանվի, մենք ունենք այդ ամենի կարիքը, որ կարողանանք շարունակել պահպանել թե մեր պետականությունը, թե անկախությունը։ Սխալները գիտակցելու հասկանալու համար նաև անհրաժեշտ է հասկանալ, թե որն էր պատճառը պատերազմի։ 1 տարի անցել դեռևս շատ հարցերի պատասխաններ չենք ստացել։ Հիմա դուք կարծում եք մենք պետք է աչք փակենք, այդ ամենի վրա անցնենք կրկին էլի մեր ապագային, ուժեղացնենք, հզորացնենք, թե նաև պետք է որոշակի հարցերին, այդ թվում նաև գործող իշխանությունը պատասխան տա։ Նախ կատարվածը կատարված է, ինչ կատարվել է երբեք չեն կարող ցավով հետ բերել եւ այլ ընթացք տալ։ Ես չեմ ասում ենք պետք է չքննենք, չպետք է հանձնաժողով պետք է ստեղծվի ինչպես եղավ պատերազմի ընթացքում, սակայն եկեք խոսենք մի կարևոր հիմնակետից, կիզակետից, որը որ ամենակարևոր բանն է, պատերազմի տեղեկատվական ոլորտ։ Պատերազմի տեղեկատվական ոլորտը, ինչպես բոլորս տեղյակ ենք, ներկայացնում էր մեզ Պաշտպանության նախարարության նախկին ներկայացուցիչ պարոն Արծրուն Հովհաննիսյանը։ Բոլորս լավատեղյակ ենք, թե ինչպես են վերաբերվել որոշ հատված, ինչպես են վիրավորել, ստախոս անվանել, անգամ դավաճան, ոչ ստույգ ինֆորմացիա հաղորդող անվանել պարոն Հովհաննիսյանին։ Ինչու։ Ես չեմ կարողանում դա հասկանալ եւ չեմ կարողանում ըմբռնել այն փաստը, եթե պարոն Հովհաննիսյանը ժողովրդին, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության քաղաքացիներին ասեր, որ պարտվում ենք, որ մենք կորցնելու ենք մեր պետականությունը, չկա պայքարելու միտում, չկա, ամեն ինչ կորցված է։ Ինչ կլիներ։ Խուճապը մեղմ է ասված։ Ես չեմ կարողանում պատկերացնել ինչ կլիներ։ Եթե ես այդ ժամանակ տավուշում էի, նման հաղորդում է տրվում ժողովրդին, այդ ձև է մատուցվում ինֆորմացիան, որ ամեն ինչ տանուլ տված է եւ կործանված, ապա ես պատկերացնում եմ իմ ծնողը ինչպես կզգա իրեն տանը եւ բազում նման ծնողներ, ընկերների, զինընկերներից ու ընդհանրապես մեր քաղաքացիները։ Չէ, պարզապես նման բան չէր կարելի անել։ Արծրուն Հովհաննիսյանը, եթե ասել է հաղթելու ենք եւ հաղթելու ենք վստահությամբ ասել է, ապա ասել է այն բանի համար, քանզի նա ներկայացրել է պայքարող զինվորի, պայքարող սպայի մարտական ոգին։ Նա դա է ներկայացրել հանրությանը, ինչու բնականաբար պայքարել են, բնականաբար փորձել են ամեն ինչ անել, մենք պատրաստ ենք եղել տավուշից
մեր տանկերով, ես եղել եմ տանկային վաշտում, տանկի հրամանատար, T-72, ես պատրաստ եմ եղել իմ անձնակազմի հետ, իմ զորամասի հրամանատար, ընդհանուր կազմով մեկնենք մարտի։ Բնականաբար այդ ամեն ինչը կկոտրվեր մեր մեջ, եթե հասներ այդ ինֆորմացիան մեզ, բնականաբար կհասներ։ Տեսեք, երբ որ խոսում ենք տեղեկատվական քաղաքականության մասին, քննադատողները Արծրուն Հովհաննիսյանին ոչ բոլորը իհարկե ոչ թե ասում են, այնչու եք ասել հաղթել ենք, հասկանում են իհարկե, որ գոյություն ունի բանակի ոգին պահել, հանրության ոգին եւ այլն, այլ նշում են, որ գոյություն ունի որոշակի սահման, նաեւ տեղեկատվական դաշտում, որը որ պետք է այնպես մատուցվի, որ չմթագնի հանրությանը։ Նույն ձեր ասած նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո, թեպետ շատերս արդեն գիտենք, թե քաղաքական ինչ ենթատեքստով մտան կառավարություն, ազգային ժողով, միևնույն է, կանխատեսելի էր նաև այն, որ սովորական քաղաքացին, որը որ լսում է 44 օրյա ընթացքում, որ մենք անդադ հաղթում ենք, որ ադրբեջանական տեղեկատվությունը սուտ է, բնականաբար այդպես պետք է արձագանքեր։ Չենք խոսում քաղաքական տողատակի մասին։ Այսինքն խնդիր ամեն դեպքում կա, այնպես չէ, որ ամեն ինչ իդեալական։ Տեսեք, ես չեմ գտնում, որ պետք է հանրությանը մատուցվեր այնպիսի ինֆորմացիա, որը որ թեկուզ իրական լիներ, սակայն այդ իրականը լիներ սահմռկեցուցիչ, այսինքն մեր ժողովրդի համար լիներ դա ապականող, այսպես ասած։ Բայց հանրությանը պատրաստել պետք է։ Հանրությանը պատրաստել, այդտեղ պատրաստել պետք է միայն զինվորներին եւ սպաներին, հանրությունը չէր մարտնչում, հանրությունը թիկունքն էր։ Եթե պարոն Հովհաննիսյանը ներկայացներ, որ պարտվում եք, ես ինքս եւ բազում իմ ընկերների անունից ասում եմ, անգամ մարտական թուրքի ազերիների դեմը կանգնած մարտնչող ընկերներից անունից ասում եմ, որ բնականաբար նրանց մարտական ոգին անկում կապրեր եւ այդ պայքարելու, եթե պարտվում ենք։ Հիմա դուք նաև նշեցիք, շատերն են խոսում այն մասին, որ պատերազմի օրերին առաջնագից որոշակի խմբեր գնում էին, ասում են ծախված են հողերը, դավաճանել են արդեն, իզուր է կռվում եւ այլն, հա, պայքարում եք, բայց պատերազմի 1 տարի անց որևէ պատասխանատու այդ մասով չկա։ Նայեք, այսքան ցավերից հետո այնքան դեռ անելիք կար, որ երկրորդական էր համարվել դեռ խորանալ այդ հարցով, որ փնտրել այդ ներսից քանդողներին, որը որ կարևոր է, սակայն եկեք չմոռանանք, որ մեր պետությունը անկնված է էլ ավելի կարևոր ամենակարևոր բանը զինտեխնիկայի ձեռքբերում, բանակի հզորացում, երկրորդական պլանի մեջ ներված այդ հարցը հաստատ կլուծվի, ով արել է ապակառուցողական որևէ քայլ կպատժվի, թե Աստծո կողմից կպատժվի ժողովրդին եւ երկրին այդպես ապակառուցողական մթնոլորտ ստեղծելու համար եւ թե պետության իշխանության կառավարության պետական մարմինների, օրենսդիր մարմինների, քանզի այո, եղել են նման դեպքեր, որ բազմիցս հորջորջել են այդ բառերը, որ այո, պարտված են, ծախած են հողերը, դեռ խոսակցություն անգամ չկար, որ ինչ-որ փաստաթուղթ պետք է ստորագրվի, սակայն ինչ ինֆորմացիա էր դա, որ մատուցվում էր, ինչ-որ տարբեր տեղերում այդ խոսակցությունը տարածվում էր, դա ինչ է, եթե ոչ ազգային դավաճանություն։ Պատերազմում ինչու պարտվեցինք։ Պատերազմում պարտվեցինք, քանզի 30 տարի, մենք 30 տարի սին եւ դատարկ, կրկնում եմ այս խոսքերս, բազում հարցազրույցներում եւս ասել եմ եւ կրկին այստեղ եմ կրկնում, սին եւ դատարկ բարձրանկոտությամբ ենք տրամադրվել բանակի հանդեպ, մենք բաժակ ենք բարձրացրել, օղով լի, գինով լի, կենաց ասել, որը որ բաժակով չպետք է ասվեր, մեր պայքարով, մեր տրամադրողականությամբ պետք է ասվեր, մենք չպետք է կենաց բարձրացնելով զինվորի կենացը խմեինք, այլ պետք է մենք բանակը հզորացնեինք, 30 տարի չպետք է այդպես տրամադրվեինք, ինչ է արվել բանակի համար 30 տարի։ 2016 թվականին մենք տեսանք զորահանդեսը տեսանք, այդ զինտեխնիկաները տեսանք, այդ զինտեխնիկաները կիրառվել են պատերազմի ընթացքում ոչնչացվել, սակայն մենք պետք է հասկանանք 30 տարվա ընթացքում, որ պետք է առաջի հերթին զարկ տանք կրթությանը, որը անկում ապրած է մինչ այսօր մեզ մոտ, մշակույթին եւ կրթությանը ամենակարևոր կետերից է կրթությունը, զինկրթության մասին է այստեղ խոսքը եւ ինչու՞ չէ նաեւ դպրոցական կրթության մասին, որ եթե դպրոցում լիներ հզոր կրթություն, հասարակության մեջ լիներ գեր, զարգացված եւ գեր ճշգրիտ դաստիարակություն մեր զարգացող սերնդին, ապա չենք ունեն այս պատկերը։ Ոմանք բանակ այլ կերպ են պատկերացնում, ոմանք ծափահարում են եւ ուրախանում են, երբ որ ժամանակին ազատվել են բանակից։ Եկեք ճիշտը խոսանք։ Եկեք, ես որևէ քաղաքական ենթատեքստերով չեմ խոսում այս հարցի շուրջ։ Ինչ կա, այն էլ ասում եմ ձեզ, այն էլ ասում եմ մեր հանրությանը։ Բանակը այլ կերպ են ընդունել, չեն որոշել։ Դիրքորոշել են, որ բանակը հզոր է, Կովկասում ամենահզորն ենք մենք։
Բայց բանակը շատ դեպքերում քաղաքական հարցերի մեջ է ներգրավել եւ դարձել բնականաբար, որը հանցագործություն է պարզապես, երբ բանակը քաղաքականացնում են եւ ընկճում կեղտոտ քաղաքական խաղերի մեջ։ Մենք տեսանք պատերազմից հետո եւս պատերազմից հետո բնականաբար, որը որ դա էլ է, դա շատ լուրջ հանցագործություն է բանակը քաղաքականացնել եւ անգամ բանակի պատիվը գցել, քանզի բանակը եւ քաղաքականությունը զատ են, բայց առանց բանակ չկա պետություն, բայց բանակ եւ քաղաքականություն չպետք է միացնել իրար, այլ պետք է միշտ տարանջատած լինի։ Իսկ ինչ վերաբերում է մեր հասարակությանը, մենք առաջի հերթին պետք է զարկ տանք կրթությանը, որովհետեւ առանց կրթություն մենք չենք ունենա այն, ինչին սպասում ենք։ Մեր ապագայի տեսլականը կրթության մեջ է։ Այսօր ցավոք սրտի այնքան է անկում ապրել այդ ամենը, որ բազում սոցիալական հարթակներում յուրաքանչյուրի շքամուտքում կանգնած երեխաները արդեն TikTok-ում նայում են տարբեր հայհոյախոսությամբ լեցուն բաներ, տարբեր մեկնաբանություններ ես թերթում համացանցում, զարմանում ես պարզապես ոնց կարող է քո քույրը նայել, անգամ դու, քո ծնողը, այդ ամենը ոնց կարելի է նայել, ոնց կարելի է այդ ամենը ընդունել։ Դրա համար պետք է կամք եւ նաեւ ինստիտուցիոնալ լուծում։ Իսկ ինստիտուցիոնալ լուծման համար յուրաքանչյուր պետական կառույցի համար յուրաքանչյուր պետական կառույց պետք է աշխատի այնպես, ինչպես հարկն է։ Այսօր օրինակի համար, եթե կարելի է օրինակը բերեմ, մենք ունենք, խնդրեմ, այո, մենք ունենք օրինակ վարչական շրջաններ, վարչական շրջանի ղեկավարներ, միջև քաղաքապետարան, բազում այլ իշխանական կառույցներ։ Այդտեղից յուրաքանչյուր ղեկավար պետք է հասկանա, որ ինքը բնորոշիչ է իր ժողովրդի, իրեն մի հատվածի համար։ Ամեն ինչը կախված չէ երկրի ղեկավարից, երկրի ղեկավարը ղեկավարում է, այս դեպքում վարչապետը, նախագահը, նրանք համակարգում են եւ ղեկավարում, բայց աշխատող կազմը պետք է աշխատի հավուր պատշաճի։ Շնորհակալ եմ հարցազրույցի Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, զրուցում էի զորացրված ժամկետային զինծառայող Լեոնարդ Պողոսյանի հետ։ Իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։